Sıntrım en ayrı bir oğul.
acı. Bedava Yeah.
gentlemen. This is so fun. We're getting the Coreano Holandes Vartanyanes. Yevi, Ines, Mechidi Saif, Tamadrusian. Yevi, Espes, Sharla, Yevi, Meng. Tsunu! Pidi Halvesh. Eche, Rusian. Նրան երբ հնչեց Գուրգեն ջան, ես ուզում եմ Արսանյաց հանդեսի բոլոր վաստակիցների անունից, հարց ու փեսայի անձապ անունից երախտագիտություն փոխանցել քեզ քո այս ցանկալի ներկայության համար։ Դալիճում նստածների գերակշռող մասը գիտե քեզ հետ պատոհասվածը, գիտե քո լռության հասկանալի տրամադրությունը, բայց երկով մարդը պիտի երկի, երկով մարդում սիրտն է թենադրում, քո սիրտը երկում էր այսօր, ծորագյուղի ես գեղեցիկ ընտանիքի մեջ, ցավդ տանեմ։ Ես այստեղ հավաքվածների բոլորի հոգու կամեցողության ուզում եմ նաև հասկանալ քեզ, ցավը ցավ է, բայց երկով ցավին կարող ես հաղթել, ցավդ տանեմ, հասկացան ինչ նկատի ունեմ։ Եվ ուզում եմ բոլորի անունից ևս մեկ անգամ շնորհակալություն հայտնել Գուրգեն ջան, նաև քո անունից այս հրաշալի երաժշտախմբի Հովհաննես Վարդանյանի ներկայությամբ, տրամադրվածությամբ, Կարոյի, Արման Ղազարյանի, բոլոր երաժիշտներին տեղ ձեր ցավը տանեմ։ Գուրգենի երգը, հողի նվագը թիկունքում չունենար ձեզ, հաստատ շատ բան պակաս կլինի։ Ինչպես որ թիկունքում չունենար, այսքան ծապահարով կրամանի Արսանյանը, եթե ցավը տանեմ։ Գիտեսակ ճամփաբաժան է, մենք գիտենք, թե ուր էինք եկել Խաչի Գրիգորյանի օջախ և ինչ նպատակով, բայց գնալները չի գալի, որովհետև մի տեսակ չգիտենք, ուր ենք գնալու հոր։ Հարցի պատասխանը թողում ենք Կարոյի երգի հրավերին։